Բարև ձեզ սիրելի քույր եղբայրներ։ Այսօր մեր 32-րդ թողարկումը կնկարահանենք եւ ես կարծում եմ, որ հերիք է այսքան հիմքերի մասին որ խոսեցինք։ Ու այս 32-րդ թողարկումը թող լինի մեզ ամփոփում ամբողջ անցած թողարկումների ամփոփումը։ Ես ուզում եմ, որ ամփոփենք մի փոքր ամփոփենք, որպեսզի մեր մտքերը բացվի, սիրելի քույրս եւ եղբայրս։ Եթե մենք հեզության հոգիով լսենք այս խոսքերը, որ այսօր Տերը խոսում է ձեր հետ, ես համոզված եմ, որ անպայման մեր մտքերը կբացվի, ու դրա համար մենք չենք փոշմանի վաղը միսօրը ատյանի առաջ կանգնելուց։ Իսկ եթե հեզության հոգիով չլսենք մենք այս ամենը, հավատալով ուրիշ մարդկանց բամփասանքներին, ուրիշ մարդկանց չարախոսություններին, ուրիշ ուսմունքների, դավանություններին, սենց ասած, երբ որ հավատանք մենք դրանց, սիրելի քույրս եւ եղբայրս, ինձ թվում է, որ Հիսուս Քրիստոսի այն խոսքը կկատարվի, որ ասեց. իմ երկրորդ գալուստին արդյոք երկրի վրա հավատ կգտնեմ։ Արդյոք հավատ կգտնեմ երկրի վրա։ Հավատացեք, սիրելի քույրս եւ եղբայրս, ես չեմ փնովում, ես չեմ դատապարտում, ես չեմ մեղադրում, ես չեմ վատաբանում ոչ մի քրոջ կամ ոչ մի եղբոր, ոչ մի եկեղեցու։ Ես մենակ մեղքին եմ դատապարտում։ Եվ երբ որ ես մեղքին դատապարտում եմ, գտնվում են նման մարդիկ, ինչպես Քրիստոսի ժամանակով, Քրիստոսը մեղքին է դատապարտում, փարիսեցիները ատամ էին կրճտացնում։ Նույն այսօրվա կատարվում, երբ որ մեղքին եմ դատապարտում, մարդիկ, այդ մեզ նկատի ուներ ու ատամ են կրճտացնում։ Մի վարվեք այտենց, հեզության հոգիով լսեք խոսքը, սիրելի քույրս եւ եղբայրս։ Այս խոսքերը, այս տեսաժապավենները, ովքեր որ լսում են, շատ-շատերը կան, որ ինձ չեն ճանաչում։ Ես էլ իրանց չեմ ճանաչում։ Իսկ ինչ նպատակ կա կամ ինչ է ինձի պետք, որ ես կպնեմ իրանց, անարգեմ իրանց կամ եւ այլ։ Իսկ մեղքը, որը շրջում է երկրի վրա, մեղքը, որ համատարած հավատացյալների մեջ է մանագալի, որ ումը կուլ տա, ես այդ մեղքի դիմաց եմ խոսում, որ դուք հասկանաք, պատերազմեք ու հաղթեք այդ մեղքին, որ առյուծից հզոր է Հուդայի առյուծը, սատանայից ուժեղ է մեր Տեր Հիսուս Քրիստոսը, ինքը կհաղթի։ Լավ, ես ուզում եմ ամփոփման կերպով կարդալ Աստվածաշնչից Մատթեոս ավետարանի 5-րդ գլուխ 17-ից 20-րդ խոսքերը սիրելիներ։ Հիսուս Քրիստոսը լեռան քարոզի մեջ այսպես է խոսում. մի կարծեք, թե ես եկա օրենքը կամ մարգարեները քանդելու, ես չեկա քանդելու, այլ կատարելու, որովհետև ճշմարիտ ասում եմ ձեզ, մինչև որ երկինքն ու երկիրս անց կենան, օրենքիցը մեկ կետ կամ մեկ պստիկ նշանագիր չի անցնի, մինչև որ բոլորը չկատարվի։ Արդ ով որ այս ամենափոքր պատվիրաններից մեկը քանդե եւ մարդկանց այնպես սովորացնե, նա փոքրագույնը կկոչվի երկնքի արքայությունումը, բայց նա որ կանե եւ կսովորացնե, նա մեծը կկոչվի երկնքի արքայությունումը։ Որովհետև ասում եմ ձեզ, եթե չավելանա ձեր արդարությունը ավելի քան դպիրներինը եւ փարիսեցիներինը, բնավ չեք մտնի երկնքի արքայությունը։ Փարիսեցի մենք գիտենք, որ կեղծավոր է նշանակում եւ կեղծավոր մենք պետքա չլնենք, կեղծավորների արդարությունը չպետք է մենք ունենանք, Հիսուս ասում է, եթե չտարբերվեք նրանցից։ Եվ սիրելի քույրս եւ եղբայրս, Հիսուս Քրիստոսն ասեց շատ պարզ, որ ես չեկա ավիրելու օրենքը, եկա կատարելու այն։ Այսօր շատ-շատերից եմ ես լսում, որ Հիսուսն եկավ օրենքը ավիրեց, օրենքը խափանեց, օրենքը քանդեց, օրենքը, չգիտեմ, ասեց, որ չպահեք, մենք ազատ ենք։ Հիսուս Քրիստոսը, սիրելի քույրս եւ եղբայրս, ասեց, որ այս օրենքից կետ կամ նշանագիր չի անցնի, մինչեւ աշխարհը երկիրը չանցնի, այսօր երկինքը կա։ Չի անցե, օրենքն էլ պետքա մնա ու բոլորը պետքա կատարվի։ Մի խափնվեք, Հիսուս Քրիստոսի բերանից դուրս եկած խոսքերն են սրանք։ Նաեւ Հիսուս Քրիստոսն ասեց նոր կարդացի, որ եթե մի բան պակասեցնեք կամ ավելացնեք, կամ օրենքի գրվածքից ուրիշ բան սովորացնեք, կզրկվեք կյանքիցը, ինչի չենք մենք ուշադիր լինում սրանց վրա։ Ինչի չենք ուշադիր լինում։ Օրենքը պետքա պահենք ու կատարենք, բայց նորից անցած հաղորդումների ժամանակ հիմքերը հիշատակելու ժամանակ ես ասեցի, որ օրենքը Քրիստոսը պահելու մեր մեջ, օրենքը սուրբ է, կատարվելու է, պետքա պահենք օրենքը։
օրենքից մի կետ նշանագիր չի անցնելու։ Այսօր ինչ ենք մենք ասում, որ դա ուրիշ օրենք էր, արտիտ մեջ երկու ձևի սերմիցանա, դա վախտեր ասեմ, չգիտես ինչի մարեր ասեմ, եզների մասին կամ մյուսի համար, շաբաթը պահելու համար, դա օրենք էր, դա անցյալ էր, դա ասես կորընթացիների եկեղեցում, ինչի ենք ավելացնում կամ պակասեցնում, մի կետ անգամ չպետք է ավելացվի կամ պակասեցվի։ Այո, Հիսուսը որ ասեց, Պողոս առաքյալը որ ասեց, երկրորդ անգամ եք խաչը հանեմ, իրականում սա պակասեցնել, ավելացնել պետք չի։ Մենք մեր մեղքով խաչն ենք հանում Քրիստոսին, օծությանը, խաչն ենք հանում, սպանում ենք օծությանը։ Սա կատարվում է ամեն ժամանակների մեջ, սիրելի քուրս եւ եղբայրս, եկեք արթնանանք ու հասկանանք, եկեք արթնանանք ու տեսնենք, որպեսզի նորից եմ կրկնում, մեր հավատքը լինի կատարյալ, մեր հավատքը տանի մեզ փրկության, չէ՞ որ մենք եկել ենք Քրիստոսին փրկվելու համար։ Մենք չենք եկել Քրիստոսին, որ խափենք, բանանենք, մենք մեր կարճ մտքերով խափենք ասուն, այնքան որ փրկվենք։ Երկրի վրա ինչ ուզենանք անենք, այնքան որ փրկվենք։ Ոչ, սիրելի քուրս եւ եղբայրս։ Էլի ինչ ուզում ես արա երկրի վրա, բայց դու սիրելով կանես արդեն այդ։ Դու ցանկություններով կանես, դու Քրիստոսի հետ միասին կանես երկրի վրա ինչ ուզում ես անես։ Եվ դա քեզի ավելի շատ բավականություն կտա, քան թե հիմի որ ուզում ես խափելով ֆռսնելով ուրիշ մի շեղ գործ անես, ասենք սատանայի կամքը կատարես։ Նա ավելի հաճույք կտաս, համտեսեք ու տեսեք Տերը ինչքան քաղցր է։ Առանց համտեսելու մենք խափվում ենք սատանային։ Սատանան ասում է՝ «Կեր, չես մահանա, կեր ես պտուղը, մենք ուտում ենք այսօր։ Ուտում ենք, օրենքը խախտում ենք, գետի հին ուխտեր։ Ու չենք մահանում, ու մտածում ենք, թե սենց հասու կամքը։ Ու ապրում ենք, շարունակում ենք մեր ապրելը։ Բայց չենք տեսնում, մենք այնքան կույր ենք, որ մեր մեջ խռովությունը, մեր մեջ տագնապը, վախը, մեր մեջ չգիտես ինչ ավելի շատ է, քան թե խաղաղությունն ու ուրախությունը։ Խապկանք աշխարհի մարդու մոդելա, տենց ուրախություն էլ ունի, նախ տխրություն էլ ունի։ Նույնն էլ մեր մոտ է կատարվում։ Եվ այլ, սիրելի քուրս եւ եղբայրս, ամբողջ ամփոփումը հաստատ համոզված դուք հիմք ընդունեք ձեր մեջ, որ օրենքից մի կետ Աստվածաշնչից, մի կետ կամ նշանագիր չի անցնում, բոլորը պետքա կատարվի։ Հիսուս Քրիստոսն ասեց. Մովսեսին եք հավատում, գրքին եք ձեր հավատում հին ուխտին։ Լավ եք անում, բայց այդ գրքերը իմ մասին են գրում։ Ինչ եք գրին հավատում ու ինձի չեք հավատում։ Այսօր նույնը մենք, ինչի համար չհավատանք Հիսուսի բերանից դուրս եկած ամեն մի խոսքին, սիրելի քուրս եւ եղբայրս, եւ մի կետ կամ նշանագիր չպետք է անցկացնենք։ Լավ, ես կարդամ նորից, տեսեք, Մատթեոս ավետարանի 17-րդ գլուխ 19-րդ խոսքը։ Տեսեք, ստեղ ինչ ասում։ Հիսուսն էլ ասաց նրանց. ձեր թերահավատության համար, երբ որ չկարեցան դևերին հանեին, բերեցին Հիսուսի մոտ, ասեցին ինչի մենք չհանեցինք, Հիսուսը նրանց ասաց ձեր թերահավատության համար, որովհետև ճշմարիտ ասում եմ ձեզ, եթե մանանեխի հատի չափ հավատք ունենաք, այս սարին կասեք, փոխադրվիր այստեղից այնտեղ, եւ նա կփոխադրվի, եւ ոչինչ անկարելի չի լինի ձեզ համար։ Եվ ոչինչ անկարելի չի լինի ձեզ համար։ Սիրելի քուրես եղբայրս, Քրիստոսին մենք ընդունում ենք այսօր որպես ավտորիտետ, որպես գլխավոր, որպես թագավոր, իր ասած խոսքը խոսք է, օրենքը հաստատուն ու ճիշտ է իր բերանից դուրս եկած խոսքը։ Մանանեխի հատիկի չափ հավատք, ասեց Հիսուսը, եթե ունենաք, այս լեռանը կհրամայեք, կհնազանդվի ձեզ, ու ոչ մի բան ձեր համար անկարելի չի լինի։ Սա հաստատուն խոսք է, սա ճիշտ խոսք է, թող մեկը հենց հիմիով լսում է այս խոսքերը, թող հենց հիմի իր մեջ մտաբերի մի պահ, արդյոք իր մոտ այդպեսի հավատք կա, մանանեխի հատիկի չափ հավատք կա այսօր։ Ամենափոքրն է, դրանից փոքր էլ գոյություն չունի մանանեխի հատիկից։ Եթե մանանեխի հատիկի ամենափոքր մի պուճուր հավատ դու ունենաս, սիրելի լսող, դու լեռանը պետք է հրամայես հնազանդվի քեզ ու քո համար պետք է անկարելի ոչ մի բան չլինի։ Սա Հիսուսի խոսքերն է, սա անեղծելի է։ Սա այո եւ ամեն է այս խոսքերը։ Ոչ մեկի մոտ չկա տենց հավատք, ոչ մեկի մոտ երկրի վրա։ Ինչի համար չկա, որովհետեւ մարմնավոր են հասկանում, մարմնավոր լեռը չի հնազանդվում իրանց։ Հոգևոր որ հասկանանք, լիքը հոգևոր հասկացողություններ կան, որ լեռը ես տեղափոխում եմ, հոգևոր իմաստն ու միտքը շատ է, սիրելին է։ Ու դա ուրախություն է բերում, իմ մոտ հենց իմի անհնարին ոչ մի բան չկա, հոգևոր իմաստով, բայց մարմնավոր իմաստով ամեն ինչն էլ անհնարին է իմ համար։ Ես մանանեխի հատիկի չափ հավատ չունեմ մարմնավոր տեսանկյունով, որ լեռանը հրամայեմ հնազանդվի ինձի։
Բայց հոգևոր վիճակով ես հրամայում եմ լեռանը, մեկի միջի լեռանը հրամայում եմ հնազանդվում է ինձի։ Իմ միջի լեռանը ես հրամայում եմ լռում է ինքը։ Կամ տեղաշարժվում է ինքը։ Կարդում եմ Հովհաննես 14:12-ը, սիրելիներ։ Հովհաննես 14 գլուխ 12-րդ խոսքը։ Հիսուսին երբ որ չէին հավատում, Հիսուսն ասեց. ճշմարիտ ասում եմ ձեզ, թե ինձ հավատացողը այն գործերը, որ ես գործում եմ, նա էլ կգործե, եւ նրանցից էլ ավելի մեծ բաներ կգործե, որովհետեւ ես իմ հոր մոտ եմ գնում։ Ճշմարիտ ասում եմ ձեզ, այն գործերը, որ ես գործեցի, դուք էլ կգործեք, ինձի հավատացողն էլ կգործի։ Այսօր ով հա գործում Հիսուսի գործերը։ Ով է մեռել կենթանացնում, ձեռքը դնում բժշկուղը։ Այսօր մարդիկ վազում են, այն հովիվ այս եկեղեցում բժշկություններ կա, այդքան որ բուժվեմ։ Ուրեմն ինքը հավատ չունի, Հիսուսն ասեց ով ինձ հավատա այս բանը կանի, բայց ինքը վազում է ուրիշի մոտ։ Այդ ուրիշն էլ որ անունը հանե թե բժշկությունները անեմ, շատ քիչ իրանց ներշնչանքի, իրանց հավատքի չափի շնորհիվ բժշկությունները կատարվում են, ելնում է, ես չեմ ասում չեն ելնեմ։ Բայց այդտեղ այդ մարդը կապ չունի։ Հիսուսն ասեց դուք ամենքդ ով ինձի հավատում է, ով է հավատում սիրելի լսող, ով է հավատում այսօր Հիսուս Քրիստոսին, ուրեմն Հիսուս Քրիստոսից մեծ գործեր պետք է անի։ Այս գիրքը չի եղծվում, Քրիստոսի խոսքերը անեղծանելի են։ Քրիստոսն ասեց ով ինձի հավատա ինձանից շատ բաներ կանի։ Դե արեք, մեռել ով է կենթանացնում, ով է բժշկություններ անում։ Ոչ ոք։ Եթե մարմնի տեսանկյունով նայենք, իսկ հոգևոր տեսանկյունով մենք անում ենք, մեռել ենք կենթանացնում, բժշկություններ ենք անում։ Սա է Աստվածաշնչի հիմքը, մի խափնվեք սատանայից, թե աղոթքարակը բժշկվի, սա է ճիշտը, այմարդ Աստված ասեց ինչ հոգևոր, դու տենում ես հոգևորը, որ հավատում ես, դու ինչ տենում ես նրան տես։ Մարդն տեսա, որ տեսանելին ավելի լավ է, մարդկանց կողմից գովում է, պատվվում է, հպարտ ու դիրքով է ման գալի մարդկանց մեջ, կերավ այդ պտղիցը, այսինքն լսեց այդ մարմնավոր հասկացողությանը։ Սա հիմք է, սիրելիներ, այս ամբողջ հիմքերի ամփոփումն եմ ես ուզում դուք իմանաք։ Տեսեք Մարկոս 16:15-ն էլ կարդամ ամենքի շինության համար։ Բոլորին հայտնի գլուխը։ Տեսեք, երբ որ Հիսուս Քրիստոսը արդեն 40 օր հետո իր խաչելությունից 40 օր հետո պետք է համբարձվեր, իր աշակերտների հետ հավաքված լեռան վրա նա խոսաց, վերջի պատվերը տվեց աշակերտներին։ Գնացեք բոլոր աշխարհ, ավետարանը քարոզեցեք ամեն արարածի։ Ով որ հավատաց եւ մկրտվեցավ կփրկվի, եւ ով որ չհավատաց կդատապարտվի։ Նրանց էլ որ հավատացին այս նշանները կհետևեն, իմ անունով դևեր կհանեն, նոր լեզուներ կխոսեն, օձեր վեր կառնեն, եւ եթե մի մահադեղ խմեն, նրանց վնաս չի տա, հիվանդների վրա ձեռք կդնեն եւ նրանք կառողջանան։ Այս ասելուց հետո Տեր Հիսուս Քրիստոսը համբարձվեց երկինք։ Վերջի պատվիրանը գնացեք բոլոր աշխարհը ավետարանեցեք։ Մենք այսօր ամեն մեկս ամեն մի հավատացյալ իր չափի մեջ, մեկը աշխատանքի վայրում իր ընկերոջը, մեկը պատահական տրանսպորտի մեջ նստած իր կողակից այդ ում հետ որ մի խոսքով դրա հետ է քարոզում ասու խոսքը, մեկ իր ընտանիքի մեջ, մեր ընկերների մեջ, մեկը եկեղեցում, մեկը քուր աղբերների հետ կիսվում, բոլորս էլ ավետարանի խոսքը քարոզում ենք մեկս մյուսին։ Եթե ասում են ես մեկը հավատացյալ է, կողքից մեկն ասում է ո՞նց է հավատացյալ ասու խոսքը, ոչ գիտի, ոչ էլ խոսում է։ Քարոզելով են ճանաչում ասու որդիներին։ Դրա համար Հիսուսն ասեց գնացեք ու քարոզեք։ Ով ձեզ հավատաց, իր աշակերտներին ասեց, ով ձեզ հավատաց, այս նշանները անպայման պետք է հետևեն։ Նորից եմ կրկնում, Աստվածաշունչը չի եղծվում։ Քրիստոսի խոսքերը հաստատուն ու կայուն են, այո ամեն են։ Եթե Հիսուս Քրիստոսն ասեց, ով հավատաց այս նշանները կհետևի, ուրեմն պետք է հետևի։ Եվ այսօր ում մոտ է հետևում այդ նշանները։ Մենք այսօր հավատացել ենք, քարոզությունը, հավատքը լսել ասու խոսքուց։ Մեզ քարոզել է Քրիստոսի աշակերտը, մենք դարձել ենք Քրիստոսի աշակերտ, այսօր մենք էլ ուրիշի ենք քարոզում։ Երբ որ դու քարոզը լսել ես ու հավատացել ես, այդ նշանները քո մոտ հետևում է, այսօր դու մեռել կենթանացնում ես, բժշկություններ անում ես, մահաբեր դեղ խմում ես ու չես վիրավորվում, չես մահանում։ Օձեր բռնում ես, խաղում ես օձի հետ, որ օձը քեզի վնաս չի տալի։ Ոչ մեկը տես չի անում, սիրելիներ, աշխարհի մարդիկ են օձեր բռնում, խաղում ու ֆոկուսներ անում։ Թեկուզ իրականություն, բայց նրանք գիտեն այդ ձևը, ոչ մի հավատացյալ չի անում դա։ Ու մենք հնարում ենք ինքնահնար կրոնքով։ Դե կամ մարդս դեպք այլ ասում են,
Ինչ որ մեկը թույնա խմե չի մեռե կամ մի ամիտ խմերա չի մեռե, թողեք այդ հեքիաթները, դուք ձեր վրեն վերցրեք, եթե դու հավատում ես Հիսուս Քրիստոսին, քո հետ պետքա կատարվի այդ նշանը, դա ասեց Հիսուս Քրիստոսը։ Եվ նորից եմ կրկնում իր ասած խոսքը, չի անցնեմ, պետքա կատարվի, աշխարհը կանցնի, այդ խոսքը պետքա կատարվի ամեն հավատացողի մեջ։ Ով լսի ու հավատա այս խոսքերը, այս նշանները պետքա կատարվեն։ Ձեր ինչի չի կատարվում ձեր հետ, որովհետև մարմնավոր եք մտածում։ Մարմնավոր երբեք չի ստացվում, չի կատարվում, չի էլ կատարվի, բայց հոգևոր կատարվում է։ Հոգևոր կատարվում է, ես օծի հետ խաղում եմ, ես օտար վարդապետության հետ խաղում եմ, չեմ թույնավորվում։ Օտար վարդապետությունը թույնն է, որը սպանում է մարդուն, մահաբեր թույնն է, ես չեմ վնասում դրանից։ Ես ամեն հիվանդերին բժշկում եմ, մեկը տխրած, մեկը տրտմած, բուժվում է նա ուրախություն է գալի իր վրա։ Նորից եմ կրկնում հոգևոր իմաստով, ոչ թե ֆիզիկական։ Ֆիզիկականը ժամանակավոր է, վայրկյան է, ակնթարթ է, անցնում է, ֆիզիկականի մասին պետք չի։ Ֆիզիկականի համար Աստված գիտի, ես իմ սխալի համար հիվանդացել եմ այսօր։ Ենթադրենք ասենք կծուշատ եմ կերես տամոքսի խոց եմ ունեցել, կամ ասենք ինչ որ արագ եմ քշի ավարիա եմ տվես, տեղ կապ չունի Աստված, թողեք դրանք։ Աշխարհի մարդն էլ առանց խմելու ակշեմ, զգուշ ակշեմ, ոչ մի բան չի լինում։ Աշխարհի մարդն էլ պատահական, ինքը մեղավոր չի լինում, ուրիշը գալի խփում է, հոգևոր մարդու հետ էլ այդ նույնը կատարվում։ Անձրևը բոլորի վրա գալում, արևը բոլորի վրա ծագում։ Թողեք այդ մարմնավորը, մի կերեք այդ պտղիցը, որը օծը խափում է ձեզ։ Կերեք այն պտղիցը, որը Քրիստոսը տալի ձեզ, որը հավիտենական է, հոգևորը կերեք։ Ես նորից եմ հիշում, սիրելի քուրս եւ եղբայրս, այն Քրիստոսի խոսքերը ասես իմ մյուս գալուստին, արդյոք հավատ կգտնեմ երկրի վրա։ Իմ հայր աղոթում եմ քեզ ամենակարող իմ Տեր, օրհնա այս ժողովրդի ամեն քո որդի աշկերը բաց արա, միտքը բաց արա, թող հասկանան, թող տեսնեն քեզ այնպես որպես որ կաս, որպես հոգի, ոչ թե որպես կուր կամ որպես մարմին, որպես հոգով թող քեզ ճշմարտությամբ երկրպագեն, հոգով փառավորեն քո ես, իմ Տեր, ու փրկություն գտնեն, քո հիասքանչ սիրո շնորհիվ իմ հայր, փառք քեզ իմ Տեր, փառք քեզ, ես շնորհակալություն եմ ասում, ու համոզված եմ, որ ով ականջունի կլսի, ով ականջունի կլսի, ով խոնարհության հեզության սրտով լսի այս խոսքերը անպայման նա գլխի կընկնի հասկանա ու կփրկվի։ Մի ասեք երբեք այս մարդը ու սենց ճանաչված մարդը ոնց կարա ինքը սուտ ասի, որ ասում է ուրեմն ճիշտ է։ Մի հավատացեք, սիրելի քուրս եւ եղբայրս, դու հավատա Սուրբ Հոգուն, հավատա Աստծուն, որովհետեւ այդ դիմացինն էլա, եթե հավատա Աստծուն, հավատա Սուրբ Հոգուն, ինքն էլ ճիշտը կասի, դու էլ ճիշտը կիմանաս։ Իսկ հիմի դու 20 տարի, 30 տարի, չգիտեմ քանի տարի հոգևոր հավատքի մեջ եք, 20-30 տարին էլ անընդհատ սովորում եք, աշներդ մի մարդ գիտեմ, ես Հայաստանից հələ չէի եկել, այստեղ շատ շուտ էր դա, այս եղբայրը որ գա, աղոտ կանի, ես կբժշկվեմ, ու տենց էլ 30-40 տարի հավատքի մեջ է ինքը, 30-40 տարի այդ մտքի վրա, մինչև հիմի ասում է այդ եղբայրը որ գա, աղոտ կանի, ես կարող չանամ։ Սիրելի քուրս եւ եղբայրս, Քրիստոսը նման բան չի ասում։ Ընկեք հիմքի վրա, ճիշտ հիմքի վրա։ Եթե հիմքը ճիշտ չլինի, ես վերջերս մեր եղբայրներից մեկը տուներ կառուցում գնացել են օգնելու։ Դիմացի հարևանը տուն էր սարքել, մի հարգանե տուն էր մի քիչ մեծոտ։ Եվ այս տունը ճաքել էր կողքից։ Ու բոլորն ասում էին հիմքը սխալ է արել, թե քիչ է քանդել, թե ինչա, հիմքի պատճառով այս տունը քանդվել էր, սիրուն տուն էր։ Կիսվել էր մեջտեղից, ճաքել էր, մտածում էին ոնց անեն, որ վերականգնեն։ Հիմքն է, հիմքը Քրիստոսն ասեց ավազի վրա մի կառուցեք ձեր տունը։ Հիմքը ամուր պետք է լինի, որ մեր տունը, մեր հոգևոր հավատքը հաստատուն մնա փորձությունների ժամանակ։ Եվ հիմքի մասին ես խոսացի, իմ սիրելի քուրեր եւ եղբայրներ, թող Աստված օրհնի ձեզ, ձեր մտքերը բացանի, աղոթում եմ, կրկին ու անգամ կրկին աղոթում եմ ձեր համար։ Աղոթում եմ, որ դուք հասկանաք ճիշտը, որ դուք ըմբռնեք ճիշտը, որ դուք ճիշտ հիմքի վրա կառուցեք ձեր տունը, որ դուք հարաբերվեք Հիսուս Քրիստոսի հետ, որ դուք ունենաք հավիտենական կյանք։ Ես շատ ուրախ կլնեմ, որ այն ամենայն վատ թշնամուն տեսնեմ դրախտում իրար հետ վայելենք այդ կյանքը։ Ես ուրախ կլնեմ դրա համար։ Իսկ եթե ես այսօր ատեմ այդ իմ թշնամուն, ես չեմ կարա մեզանից մեկը պետք է դրախտ չընկնի։ Որտեւ ատելություն կա մեր մեջ, իմ մեջ հենց առաջինը որ ես ատեմ իմ մեջ կա այդ ատելությունը։
Դրա համար սիրեք բոլորին, հիմքը ձեր թող սերը լինի ու ամենքի համար, որ դրախտում հանգարց Աստված որոշի մեկին փրկության, ու տենա դու ատում ես այդ մեկին, քեզի փրկությունից զրկի, իրան տա փրկություն, որտեղ երկուսը դրախտում չեք լինի, եթե ստե երկրի վրա ատում եք իրար։ Իսկ այս միտքը մարդկանց մոտ վերացած է, թմրացած է, սատանեն թմրացրել է։ Աղոթում եմ Տիրոջը, որ լուսաբանվի ձեր միտքը, լուսավորվի ձեր միտքը, հասկանաք հոգին, հոգևոր, հոգին է կյանքը։ Մարմինը շահմը չունի, ասես Քրիստոսը։ Եղեք օրհնված, իմ սիրելի քույր եւ եղբայրներ, եղեք օրհնված, եղեք իմաստուն, Հիսուս Քրիստոսի գիտությունով լեցուն եղեք։ Գիտություն չունենալու պատճառով կորսում է այս ժողովուրդը։ Ունեցեք գիտություն, Աստվածային հոգու գիտությունն ունեցեք, ոչ թե պատմություն, երկրաչափություն կամ չգիտես ինչ գիտություն։ Հոգևոր իմաստության, հոգևոր Քրիստոսի գիտությունն ունեցեք։ Սա է կյանքը, սա է հավիտենականը։ Եղեք օրհնված Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։